չունեն որևէ բարոյական տորմոզ։ Իրանց համար բարոյական տորմոզներ գոյություն չունեն։ Այո, եւ նաև հələ պատկերացրու արա, մենք այսքան վաղ խոսում էինք, որ բանկային գաղտնիք, բան, չէ, ինչ որ sense, արա, պատկերացնում ես, տանեն կամերաներ դնեն մարդու վաննայում, արա կապ չունի ով է այդ մարդը, անձնական տիրույթ էս կարգի մտնել պետության մակարդակով, չի եղել երբեք։ Սա ուղղակի ֆանտաստիկա է, սա ֆանտաստիկա է։ Արի ֆիքսենք, որ, արի ֆիքսենք, որ բոլոր իշխանությունները երկրում այդ հնարավորությունը ունեցել են։ Բայց այդտեղ արդեն բարոյականության ու տորմոզների հարցը։ Հասկանում ես, այսինքն ինչ ես դու անում, արա։ Լավ, նախ ինչի է քեզ դա հետաքրքիր։ Փաստ է, չէ, որ դա կոմպրոմատ ես դու հավաքում։ Այդտեղ որևէ իրավական պրոցես չկա։ Դու որևէ իրավական պրոցես դրա տակ չես կարա դնես։ Վաղը մյուս օրը էս թող լավ իմանան բոլոր այդ տեղադրողները, բոլոր այդ տեսաձայնագրողները, բոլոր այդ սաղ այդ օտոյի ժողովուրդը, որը դա արել է։ Էս իմացեք, պարզվելու է, որ մեկի ձեռի գործ։ Ու դες չթվա է, որ գալու է մեկ ասի ախպեր մերոնք են չասենք, արա իմանալու ենք։